Երկաթ Production-ը ներկայացնում է Լուիզա Ներսիսյանը, Դավիթ Կացարավան, Արա Երնջակյանի հոբելյանական հաճախորդ մելոդրամայում։ Գիտես, ես նոր հասկացա, որ երկորն այնքան էլ քիչ ժամանակ չի երջանիկ լինելու համար։ Դրամարթու և կնոջ փոխհարաբերություններ ծայրահեղությունների թեժ մթնոլորտում։ Ինչ ես ասում, ես չեմ բավարարում քո ոչ մի խոսքին։ Այդպես խաղալ հնարավոր չի։ Ես չեմ խաղում։ Դե կաչ մոդեմ չէ փոխում։ Պատահականություններ, որոնք փոխում են ճակատագրեր։ Ես խախտեցի խաղի օրենքները։ Դու ոչինչու մեղավոր չես։ Սովորական սիրախաղ, անսովոր հանգուցալուծում։ Դու միլիոնատեր ես։ Ասպասելի պորտքումներ ու բռնկումներ։ Չմոտեն աս։ Սեր ու հիասթափություն, ափսոսանք ու երջանկություն։ Կինոնկար 16 տարեկանից բարձր հանդիսատեսի համար։ Ես ինչ արեցիք, մենք ես ինչ արեցինք։ Հոբելյանական հաճախորդ։ 100,000 վայրկյան ես ուզում եմ ապրել։ Շուտով։